Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, անցած ժամանակահատվածում բացի լրջագույն անվտանգային խնդիրներից մեր հանրապետությունում իհարկե ստեղծվել է նաև բավականին լարված սոցիալ-տնտեսական իրավիճակ, ահագնացող գնաճ, մարդկանց եկամուտները նվազում են, ըստ էության փաստացի իրական ներդրումներ դեպի հանրապետություն չեն հոսում և այս ամենը բերում է նրան, որ նաև շարունակվում է արտագաղթը։ Ինչպիսի լուծումներ կարող են լինել և ինչ է կատարվում այս առումով, ինչ է ձեռնարկում կառավարությունը, իսկ ինչ է անում նաև ընդդիմությունը, այս հարցերի շուրջը այսօր մենք մեր տաղավարում կազմակերպենք քննարկում և մեր հյուրերն են Բաբկեն Թունյան, ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալ, իսկ 7-րդ գումարման ազգային ժողովում նաև համանուն հանձնաժողովի նախագահ, շնորհակալություն պարոն Թունյան մեր հրավերը ընդունելու համար, Հակոբ Բաղդասարյան, Ակցեր Հոլդինգի նախագահ, շնորհակալություն պարոն Բաղդասարյան մեր հրավերը ընդունելու համար, և Թադևոս Ավետիսյան, Հայաստան Դաշինքի ներկայացուցիչ, ազգային ժողովի սոցիալական և աշխատանքի հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալ։ Շնորհակալություն պարոն Ավետիսյան մեր հրավերը ընդունելու համար։ Հիմա հարգելի գործընկերներ, արդեն ես ներկայացրի ստեղծված իրավիճակը, պարոն Թունյան ինչպես է գնահատում, կուզենայի հակիրճ ներկայացնեիք հետպատերազմյան այս մեկ տարվա ընթացքում կամ մոտ մեկ տարվա ընթացքում ինչ է կատարում կառավարությունը, ազգային ժողովը, որպեսզի մեղմի ստեղծված իրավիճակը, հատկապես ես կուզենայի, որպեսզի դուք շեշտադրում կատարեիք ահագնացող գնաճի վրա, որտեղ այդպես, եթե ես թվերով ասեմ, պարենային ապրանքների գնաճը մոտ 9%, ընդհանուր գնաճը, եթե չեմ սխալվում, 6-7%, ու տարբեր ժամանակահատվածների հետ համապատած նրանք փոխվում են, բայց այնուամենայնիվ ժողովրդի վիճակը, կենսամակարդակը նրանից չի լավանում։ Խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Մելքյան, ախ, ողջունում եմ ձեր հաղորդումը ու ուզում եմ հաջող եթեր մաղթել։ Իհարկե շատ ավելի ցանկալի կլիներ ձեզ ազգային ժողովում տեսնել այդ ձևաչափի մեջ, բայց հուսով եմ, որ այս ձևաչափը նույնպես հնարավորություն կտա տարբեր հարցեր քննարկել։ Տնտեսության վիճակը ոչ մեկի համար գաղտնիք չի, որ մենք ունեցել ենք անցած տարի բավականին լուրջ անկում, ինչը պայմանավորված էր թե կորոնավիրուսով, թե հետո արդեն պատերազմական գործողություններով։ Գնաճը ճիշտ եք նշում, որ մեզ մոտ բավականին բարձր տեմպեր ունի, այսօր, եթե չեմ սխալվում, վիճակագրությունը հրապարակել է արդեն հունվար-սեպտեմբերի ցուցանիշները և եթե ճիշտ եմ հիշում, 12 ամսյա գնաճը մոտ 8-9% էր, այդ թվում սպառողական ապրանքների, այսինքն ՍՆԴ-ի մթերքի գները ավելի բարձր էին։ Ու այս իրավիճակում, երբ մարդկանց եկամուտները դեռևս գների հետևից չեն աճել, սա լուրջ դժգոհություններ ու դժվարություններ է ստեղծում, բայց պետք է նկատի ունենանք, որ տնտեսությունը հիմա այս փուլում կարող ենք ասել, որ վերականգնվում է, եթե նայում ենք տնտեսական աճի ցուցանիշներին, մենք ունենք անցած ամիսների կտրվածքով մոտ 5% տնտեսական աճ, ունենք ներդրումների որոշակի ակտիվացումի դեպ, այդ տվյալներն էլ մի քանի օր առաջ վիճակագրական կոմիտեն հրապարակեց, այս ամեն ինչը բնականաբար բավարար չի։ Ներդրումների մասով գիտեք, մենք որ բազմիցս բանավիճել ենք նախորդ գումարման ուրեմն ազգային ժողովում, տեսեք, եթե ներդրումների որոշակի վիճակագրությունն են հրապարակում, դա նշանակում է նախորդ 95 օր առաջվա տվյալներ, այսինքն օրենքը, օրինակ իմ համար շատ տարօրինակ է, որ մեր հանրությունը և ինչու՞ չէ նաև մասնագիտական շրջանակները, պետք է 95 օր առաջվա կետի հետ կապված տեսնեն ինչ է կատարվում, այսինքն եթե հիմա հետ գնանք, դա նշանակում է, որ առաջի կամ երկրորդ երամսյակի տվյալներն են, երկրորդ երամսյակի տվյալներն են։ Երկրորդ, այո, առաջի կիսամյակի տվյալները, իսկ կարծում եմ առաջի կիսամյակում որևէ ուրախանալու, իհարկե մյուսներում էլ բան չկա, բայց տենց շատ երջանիկ լինելու կամ հուզված լինելու, ոչ երջանիկ լինելու, ոչ տխրելու, բայց բան դրական տեղաշարժ կար ամեն դեպքում։ Գների հետ կապված ուզում եի ասել, որ այս իրավիճակը միայն Հայաստանին բնորոշ չի, այսինքն եթե մենք նայում ենք համեմատական ԱՊՀ երկրների շարքում, երևի երկրների 70%-ում ավելի բարձր գնաճը արձանագրվել, քան Հայաստանում։ Ու այս դեպքում մենք, քանի որ ներմուծող երկիր ենք, այդ գնաճը ներմուծում ենք ու մեզ մոտ հատկապես ներմուծող ապրանքների մասով բավականին բարձր գնաճ կա։ Ինչ քայլեր են արվում, կենտրոնական բանկը իր հերթին դրամավորական քաղաքականության գործիքներով փորձում է որոշակի զսպել այդ գնաճը, բայց իհարկե
Դուք էլ գիտեք, որ այդտեղ իրենք որոշակի զգուշավորություն պիտի ցուցաբերեն, որ տնտեսական աճն էլ դրանով չդանդաղի։ Չդանդաղացնեն եւ մյուս կողմից տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովը շատ ակտիվ աշխատում է։ Մենք համարյա ամենօրյա ռեժիմով կապի մեջ ենք, հա, երբ ինչ որ ահազանգ է լինում, թե այս ապրանքի գինը ինչու է թանկացել կամ ինչու փոխվեց, մշտապես մշտադիտակման տակ է գտնում, որպեսզի չհիմնավորված գների թանկացումները։ Շատ բարի, պարոն Թունյան, պարոն Ավետիսյան, դուք համաձայն եք պարոն Թունյանի տեսակետների հետ, եւ եթե այո կամ ոչ, եթե ոչ, ապա այդ դեպքում ինչ այսպես հակափաստարկներ կարող եք վերել, որպեսզի դա իրական ապացուցողական այսպեսի բազայով մեզ համոզի, որ իսկապես մենք գնում ենք դեպի անհայտություն, այսպես ասած։ Ես կարծում եմ համաձայնելու կամ չհամաձայնելու խնդիր չի, այստեղ ավելի շատ ես փորձեմ պարոն Թունյանին բերած ցուցանիշները, նաև ձեր նշած ցուցանիշները մի քանիսով համալրեմ, որ պատկերը լինի ամբողջական։ 7.4% 2020 թվականին տնտեսական անկում ենք ունեցել։ Բնականաբար COVID պատերազմ 7.4 թե 7.6 7.4 վերջում ճշգրտվածով գնահատումներով 0.8%-ային կետը բաժին էր ընկնում պատերազմին սեպտեմբերի 27-ին սկիզբ առած, մնացածը բնականաբար COVID-ին եւ նաեւ ինչու՞ չէ COVID-ի դեմ պայքարի որոշակի կոնկրետ զախողումներին եւ հետեւանքներին։ Տարածաշրջանում գրեթե 2 անգամ պակաս անկում ենք ունեցել միջինը, նույնը համաշխարհային տնտեսության անկման մասին կարելի ասել։ Մնացածը կարելի արդեն ենթադրել, թե COVID-ի ձեր պատերազմից անդին որ գործոնն է հետևանք թողել։ Երկու անգամ թե ավել անկում։ 2 անգամ պակաս անկում տարածաշրջանում։ Ահա, տարածաշրջանում։ Եվ միջազգային։ Մյուս կարևոր ցուցանիշը, տեսեք, հիմա ասում ենք վերականգնում, իհարկե համաձայն եմ, 4.9% առաջի 8 ամիսներին համեմատած նախորդ տարվա հետ ունենք տնտեսական ակտիվության ցուցանիշի ավելացում։ Բայց այստեղ, գիտեք, նախ բազային էֆեկտը հաշվի առնենք, որ նախորդ տարի ինչքան էր իջել, սա մեկ։ Երկրորդը, օրինակ շատ հեռու չգնանք, Վրաստանի օրինակը կարծում եմ տեղին կլինի, Վրաստանում ես նույն 8 ամիսների ընթացքում 2.5 անգամ ավել աճ են գրանցել, 12%։ Այս սա վերականգնում է։ Մյուսը, այս ընթացքում դուք գնաճը ասեցիք, բայց ես օրինակ մի թիվ ասեմ, որ չհնչեց սեպտեմբերին այս տարվա, նախորդ տարվա սեպտեմբերի համեմատ 15.4% սննդամթերքի գնաճը եղել։ Բայց փաստենք նաև, որ օրինակ միջին աշխատավարձը այս 8 ամիսներին աճել ընդամենը 6%, նվազագույն աշխատավարձը չի աճել, անապահովության նպաստները չեն աճել, կենսաթոշակները չեն աճել, կենսաթոշակի չափերը, այդ թվում նվազագույն կենսաթոշակը, եւ ունենք արդյունքում հետեւյալը, որ 65,000-ից մոտավորապես 1 անձի հաշվով սպառողական նվազագույն զամբյուղը 1 ամսվա, հա, որ մարդը գոյատևի ուղակի, նվազագույն սպառողական զամբյուղի արժեքը դարձել է 70,000 դրամ, մի փոքր ավել։ Այսինքն 68,000 դրամ նվազագույն աշխատավարձ ստացողը այլևս աշխատող աղքատ է։ Պարոն Ավետիսյան, այո, աշխատող աղքատներ, դրա մասին մենք էլ ենք ժամանակին խոսել, այո, շատ դիպուկ է այդպես արձանագրվում, աշխատող աղքատ։ Այսինքն մի փոքրիկ, որ ամփոփենք այս պրեզենտացիան, այս ներկայացումը, դա նշանակում է, որ մարդիկ առավոտից երեկո աշխատում են, բարեխիղճ աշխատում են, բայց աղքատանում են, այսինքն իրենց եկամուտները, կենսամակարդակը փոխանակ աճի, հակառակը նվազում են։ Եվ ինչ, այ մի հետարքիր հարց, ի՞նչ եք կարծում։ Ես որ խոսեցի արտագաղթի շարունակության մասին, շարունակական լինելու, ի վերջո մարդը կարող է անվերջ աշխատի եւ անընդհատ աղքատանա, թե մի օր ինչ որ որոշում պետք է ընդունի, թե ինչ է անելու, որտեւ տեսեք, կապիտալները կարող են մի քիչ ավելի հեշտությամբ գնալ տարածաշրջանի մի երկրից մյուսը, մի մարզամակից մյուսը, բայց մարդիկ, ովքեր որ իրենց հողի ջրի վրա ապրում են, դրանք Հայաստանում ծնված մեծացած մարդիկ են, դու գիտեք, թե ահագնացող արտագաղթը նախորդ փուլերում, հիմա ինչ եք կարծում, մենք չենք դնում հիմքերը նորից այդ արտագաղթը այսպես ընդլայնելու, ավելացնելու։ Ցանկացած հետազոտություն, եթե վերցնենք նախորդ տարիներին իրականացված ժողովրդագրության ուղղությամբ, հիմնական այո գործոններից մեկը զբաղվածությունն է եւ աշխատավարձը։ Դուք ճիշտ եք, այդ միանշանակ այդպես է։ Եվ այդպես է նաեւ օրինաչափությունը միջազգային
առումով։ Բայց այստեղ մի կարևոր հարցի մասին է խոսեցիք, ներդրումներ։ Ի վերջո վաղվա համար տնտեսական աճ, վաղվա համար եկամուտների ավելացում անհրաժեշտ են ներդրումներ, ի դեպ ներդրումների զուտ ներհոսքը, օտարերկրյա ներդրումների զուտ ներհոսքը վիճակագրությունը տվել է հունվար օգոստոսին։ Նախորդ տարվա համեմատ դրական տեղաշարժ իհարկե կա։ Նախորդ տարի մենք ունեինք օտարերկրյա ուղղակի ներդրումների բացական հաշվի մնացորդ առաջին անգամ նախորդ 20 տարիներին մինուս 7.1 միլիարդ։ Հիմա ունենք 7.1 միլիարդ դրամ։ Հիմա ունենք օտարերկրյա ընդհանուր ներդրումների պորտֆելային եւ օտարերկրյա ուղղակի ներդրումների ներհոսք 280 միլիոն դոլար ընդամենը, միլիարդավոր դոլարի խոստումների փոխարեն, իսկ օտարերկրյա ուղղակի ներդրումները ընդամենը դրական այս 8 ամիսներին 85 միլիոն ԱՄՆ դոլար։ Սա շատ քիչ է, որ իսկ դրանով ամեն ինչ ասված է, պարոն Թունյանը գիտի, մենք բազմիցս եթե թույլ տա կարձագանքն ո՞ն մեր մասին։ Պարոն Թունյան, հիմա կարձագանքեք, մենք լսենք շատ նաև մի փոքր պարոն Բաղդասարյանի, որը այսպես նեյտրալ համարենք չեզոք ոլորտի ներկայացուցիչը, չնայած այնքան էլ նեյտրալ բիզնեսը չի կարող լինել։ Պարոն Բաղդասարյան, այս ամեն ինչը քաղաքական, հիմնական, իշխանական եւ ընդդիմադիր ուժերի ներկայացուցիչները լսելով, ի՞նչ է կարծում։ Մենք մշտապես ձեզ հետ կապի մեջ ենք եղել եւ զրույցներ ենք ունեցել։ Ի՞նչ է կարծում կառավարման պետական համակարգը իր դերակատարությունը ինչպես է գնահատում այս վերջի ուրեմն տարիներին։ Շատ բարի։ Նախ շնորհակալություն հրավերքի համար, ձեր ողջունեմ ձեր հաղորդաշարը։ Իմ հարգանքները նաեւ պարոն Թունյանին եւ մեր գործընկերոջը ազգային ժողովից։ Ասեմ, որ որպես գործարար կառավարության ամենագլխավոր կառավարություն ներկայացնող եւ քաղաքականություն վարող անձանցից պատրաստակամության մասն է, որտեղ որ պարոն Թունյանը առանձնանում է իր պատրաստակամության յուրաքանչյուր հարց, յուրաքանչյուր ժամանակ տրամադրելու, որպեսզի այդ հարցերը բարձրացվի, բայց արդյունքը իհարկե մեկ անձով չի, դա ընդհանուր թիմի եւ տնտեսական թիմի վարած քաղաքականության արդյունքն է։ Նախ տնտեսության կարեւորությունը ասեմ, որ յուրաքանչյուր պետությանը վերաբերվում, եթե տնտեսության մեջ արձանագրվում է հաղթանակ, հաղթանակի արձանագրվում բոլոր ոլորտներում, դա ռազմական կլինի, դա դիվանագիտական կլինի, միս բոլոր արդյունքը, դա ամեն ինչի ասենք հիմքն է, ամեն ինչի հիմքն է։ Այժմ անդրադառնանք, մենք խոսեցինք Պարոն Բաղդասարյան, շատ հետաքրքիր բան ասացիք, ես էլ էի մոտ արձանագրել մի բան։ Տեսեք, պարտված իշխանությունը, որը պարտվել է պատերազմում, ըստ հայկական եւ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ գործոններ, հիմա դա այլ քննարկման թեմա է։ Ինչ է կարծում, եթե պարտությունից հետո մնում է իշխանության ղեկին, ինքը այլ ոլորտներում կարող է հաղթանակներ տանել, ասենք տնտեսական, սոցիալական վիճակի բարելավման, միջազգային փորձ մենք ունենք այդպես, որ պարտված իշխանությունը մեծ հաջողություն է արձանագրում իմաստած տնտեսական, սոցիալական եւ մյուս եւ ներդրումային ոլորտներում։ Իհարկե ես պետք է հետեւյալը ասեմ, որ շատ երկրներ պարտությունից հետո կարող են թրիչքաձև զարգանան, այդ փորձը կա, բայց արդեն այլ իշխանությունների օրոք, ոչ թե պարտված իշխանության օրոք։ Ինչ եք կարծում, շատ հակիր ունենք մենք այդպիսի շանս, որ պարտված իշխանությունը, իսկ այս իշխանությունը մենք արձանագրում ենք, որ իսկապես պարտություն է կրել, ելի եմ ասում, այլ քննարկման թեմա է բոլոր պատճառները, այսօր մենք վերհանենք։ Ինչ կարծիքի եք դուք որպես բիզնեսի ներկայացուցիչ։ Ես կարծում եմ, ինչպես բիզնեսում, այնպես էլ պետության մեջ տեխնոլոգիաները նույնն են։ Հնարավորությունը միշտ կա սննկացած վիճակում խոշոր դառնալ միլիարդատեր, այսինքն փոխաբերական իմաստով ասեմ դա, բայց դրա համար առաջին հերթին պետք է կադրային քաղաքականությունը շատ պրոֆեսիոնալ հիմքի վրա լինի, երկրորդ հերթին տեսական, այսպես ասած, զարգացման տեսլականը ամբողջապես լինի տարիների բաժանված, մասնատված եւ վերահսկելի, այսինքն մեզ մոտ ցավոք սրտի այն առաջարկությունները, որ լինում են, պատճառը հետևանքային կապ, այսինքն բառը, նախադասությունը եւ ասենք միտքը հետևողականորեն շատ բարի է։ Շատ բարի մարդ, իսկ եթե այս կառավարությունը ինքը կարողանար այդ ձեր ասած եւ կադրային եւ մյուս տեխնոլոգիաները կառավարման համակարգի առաջադեմ կիրառել, ասինքն արդյունավետ աշխատեր, ասինքն մոբիլիզացներ նաեւ հասարակությունը ընդհանուր առմամբ այդ թվում պատերազմի եւ կանխարգելման եւ ընթացքում կանգնեցնելու եւ այլն, այդ դեպքում ինքը մեծ հաջողություններ կունենար նաեւ այդ ոլորտում, բայց կառավարությունը չի փոխվել։ Դրա համար այստեղ իհարկե ես ձեր հարցադրումները
հասկացա, հասկանալի է։ Հիմա պարոն Թունյան, դուք ուզում եք հակադարձայիք, հա, որպեսզի մեր քննարկումը նաև շատ ինտերակտիվ լինի, ես կխնդրեմ նաև հնդհացս կարող եք նաև արձագանքել տեղից։ Հենց այդպես ինտերակտիվել հույս ունեմ, որ կանցնի, բայց միջև առաջ գնա մի հարց տամ, հա, արտագաղթի մասին, որ նոր խոս գնաց, որ արտագաղթի նոր ալիքի մասին, քանի որ թե պարոն Ավետիսյանը, թե դուք թվերին շատ լավ տիրապետում եք, ինձ կհիշեցնեք, օրինակ, վերջին 3 տարում արտագաղթի ինչքան է եղել եւ օրինակ 2000-ականներից մինչեւ 2018 թվականը մենք ինչ արտագաղթի տեմպեր ենք ունեցել մոտավորապես, այ եթե միջին ասնենք։ Խնդրեմ, պարոն Ավետիսյան, ես ճիշտ ասած թվերը անգիր արտագաղթի վերջին 3 տարվա չեմ հիշում, բայց օրինակ, որ մենք ունեցել ենք դրական դինամիկա եւ դրա այդմ ասում 2007, 2006, 2005 թվականներին եւ ունեցել ենք նաեւ դրական հաշվի մնացորդ, ցավոք սրտի հետո էլ նախադեպ չի եղել եւ դա գիտեք ինչի հետ է կապված, պարոն Թունյան, որ օրինակ 2004 թվականին կենսաթոշակի միջին չափը միանգամից աճեց 32.3% ով։ Նվազագույն ամսական աշխատավարձը 2004-ին 3-ի համեմատ աճեց 1.6 անգամ։ Ես ընդհանուր միջին ասված ասում, օրինակ տարեկան արտագաղթի միջին տեմպը ինչքան է եղել այդ տարիներին ու 2000-ականներին։ Տարբեր ցուցանիշներ կան ըստ էության, եթե ուղևորա փոխադրումների բացական հաշվի մնացորդը վերցնենք, այո, 2018-19 թվականներին որոշակիորեն նվազել է 2020-ին եւ գիտեք ինչ, որտեղ 2020-ին նույնիսկ տանից դուրս չենք կարողանում գալ հաց առնել, էլ ուր մնաց գնայինք, ասենք արտագնա աշխատանքի, արտագնա աշխատանքի, բայց մի կարևոր հանգամանքին եք խնդրեմ, էլի, որ դուք անդրադառնաք ամեն դեպքում, ասենք օրինակ, երբ որ հնչեցվում է, ասենք, երկնիշ տնտեսական աճ, ի նկատի ունենք Հայաստանի Հանրապետությունը, որտեղ Վրաստանը ունի այդպիսին արդեն անցելակամ միլիարդավոր դոլարի ներդրումներից էր խոսում էկոնոմիկայի նախարարը այս տարվա առաջին աշխատանքային օրը, եւ ես եմ լսել անձամբ հերոստատեսությամբ, հիմա այսպիսի իրավիճակում մենք ինչ ենք արձանագրում, մենք արձանագրում ենք, որ օրինակ, հա, ասենք կենսաթոշակի միջին չափը 40,000 դրամ է, մեկ մարդը, որպեսի նվազագույն ապրի, իրան պետք է 70,000, նվազագույն կենսաթոշակի չափը 26,500, հիմա այո, կասեք, որ ասենք նախկինում էլ է այդ անհամապատասխանությունը, բայց ըստ էության գիտեք խնդիրը որն է, հիմա գները, երբ որ առաջանցի կաճում են, պարոն Թունյան, այդ դուք ոչ միայն 2020-ից հետո այս սոցիալական վճարները չեք բարձրացնում, այլ ցավոք սրտի ինչ ենք տեսնում, 2022 թվականի պետական բյուջեն բերել եք, նվազագույն աշխատավարձի աճ չեք նախատեսում, ուրեմն բազային աշխատավարձի հանրային ծառայողների բազային վարձատրության չափի աճ չեք նախատեսում, անապահովության նպաստների աճ չեք նախատեսում։ Ես թույլ տվեք, իհարկե, ներողություն, հիմա պարոն Բադասյան, դուք ավելացնելու բան ունեք այս մասով սոցիալական, հետո անցնենք ներդրումների։ Իհարկե ունեմ, հակիրճ, հակիրճ, այն առումը, որ կառավարումը դա հնարավորությունները կիրառական արվեստ է ես համարում, ինչ է արվում, իմ կամ ինչ չի արվում, ինչ չի արվում, 3.5% վերաֆինանսավորման բանկային տոկոսով գնաճի զսման մեխանիզմ օգտագործելով դարձավ 7%, այսինքն փողը թանկացրին, բայց օրգանիզմ ինքը նուրբ մեխանիզմ է, ինքը պատժելու հատկանիշ ունի, ասենք եթե ժամանակալով պես արեստական ինչ-որ խնդիր է կարգավորված, արեստական խնդիր է կարգավորված, ինքը պատժելու է մի որոշ ժամանակ հետո հակադարձ ձևի տնտեսության անկումով, ասենք հետավերադարձնելու քեզ դրանով։ Շատ բարի, շատ բարի, շնորհակալություն։ Ես փորձեմ բանալ, պարոն Թունյան, հաճույք հանցնենք ներդու, ես մի բան ասեմ, հետո դուք նորից, բայց այստեղ զուգահեռ լինում, որ չէ, խնդրեմ, ասեք, որպեսզի մենք բնձազուլարանին հետո անցնենք, խնդրեմ, իհարկե։ Շատ լավ, ուրեմն կետ-արկետ անդրադառնամ, փորձեմ շատ հակիրճ։ Այո։ Ուրեմն տարածաշրջանում երկու անգամ ավել անկում ենք ունեցել, ես չեմ վիճում այդ թվի հետ, բայց նաև դուք նշեցիք, որ այստեղ կա բազային էֆեկտի գործոնը, այսինքն մենք դրա նախորդ տարիներին ունեցել ենք բավականին մեծ աճ, ու եթե համեմատում ենք Վրաստանի հետ, Վրաստանում չի եղել պատերազմ, բացի դրանից Հայաստանում մենք ունեցել ենք շատ լարված, այդ գնահատականը անկեղծ ասած ես չեմ տեսել, դա ցույց տա, ուրախ կլինեմ,
Եվ բացի դրանից մեզ մոտ մենք ունեցել ենք լարված ներքաղաքական իրավիճակ, այսինքն մենք ունեցել ենք ամիսներ, երբ անգամ տնտեսական հարցերի մասին մտածելու ժամանակ չէր ունեցել։ Ես հերթով անդրադառնում եմ օրերին եւ դրանից հաջորդող օրերին։ Դրա մեղավորը 7-րդ գումարման, նույնիսկ նիստեր չենք, դուք գիտեք, որ մենք հետաձգվում պատեհ չէր։ Ժամանակ աղել, երբ մենք եկել ենք ազգային ժողով ուզեցել ենք մտնենք նիստերին, որպեսզի այս տնտեսական կյանքի նպաստող օրենքներ ընդունենք, տեսնել ենք ճանապարհները փակա, բայց հիմա դրա մասին չի խոսքը։ Ուրեմն ասում են գները աճել են, բայց նվազագույն աշխատավարձը չի աճել, գնաճը թոշակները չեն աճել։ Ուրեմն նախ նվազագույն աշխատավարձը բարձրացման օրենքով դուք ազատ եք կարող եք նախաձեռնություն հանդես բերել ու հիմնավորել, բայց այստեղ մի շատ կարևոր բան կա, որ լինելով տնտեսագետ դուք չեք վիճի դրա հետ, կան հարկաբյուջետային կանոնները, որ մենք ունենք որոշակի սահմանափակումներ եւ կան իրավիճակներ, եւ սոցիալական ծախսերի աճ ուղակի չես կարող թույլ տալ, դա հակացուցված է, այսինքն չէ, բայց ինչի հետևանքով չես կարող թույլ տալ, ստեղծված իրավիճակի, ստեղծված իրավիճակը, հիմա սպառողական զամբյուղը իհարկե ցածր է, սպառողական զամբյուղի արժեքը բարձր է մեր թոշակի միջին չափերից, միշտ այդպես է եղել, դուք ասում եք, ասեք նախկինում, այո, նախկինում էլ այդպես եղել, միշտ այդպես է եղել, բայց հիմա խորանում է, այս հիմա չի խորանա, որովհետեւ մենք նախընտրական ծրագրում, կառավարության ծրագրում ֆիքսել ենք, որ նախընտրական ծրագրի մեջ հստակ նշված է, որ միջին կենսաթոշակի չափը կհասցվի սպառողական զամբյուղի չափին, իսկ երբ որ կգա վերջնաժամկետ, այսինքն 5 տարիների ընթացքում 2022 թվականին, չէ, ախր որ ասում եք, ներողություն, ես 2022 թվականին, խնդրում եմ հակիր, որովհետև ժամանակը շատ երկար չի, այն հարցին պատված իշխանություն արդյոք կարող է հաջողություններ արձանագրել, նախ երևի մեր մեղքը ամեն մեկից այն է, կամ սխալը, չեմ ուզում այդպես ասել, որ այդ պարտության մեջ երևի ամեն մեկս պետքա մեր մեղքի բաժինը գիտակցությունը, գեսի մեղքի բաժինը գիտակցում, բայց իշխանությունը, որի օրոք պարտությունը գրանցվել, կարող է թե չի կարող, այդ հարցի լավագույն պատասխանը տվել է ժողովրդի ընտրությունների միջոցով, այսինքն մարդիկ հավատացել են, որ այս իշխանությունը կարող է երկիր առաջնանալ, գնացել է Պարոն Թունյան, այսինքն ժողովրդի իշխանությունը ձայնատվել պարտվելու համար, իհարկե ոչ, չէ, ժողովրդի իշխանությունը ձայնատվել պարտվելու համար չի դա, ոչ, իհարկե ոչ, ողջունի պարտվել է եւ ասի նորից շարունակեք բնականաբար, ոչ, այսինքն հարցի ձևակերպումը ինքնին արդեն ուղղորդող է, շատ բարի Պարոն Թունյան, տեսեք եւ հարգելի գործընկերներ, հետեւյալն է 18 թվի հեղափոխությունից հետո եղավ եւ հնգամյա ծրագիր, եւ այն կարճ մի ծրագիր եղավ, հիշում եք, միջև 7-րդ գումարման ազգային ժողովի ձևավորումը, եւ բոլոր ծրագրերում էլ այսպես անկյունակարային միտք էր անցնում, որ ըստ էության շատ կարճ ժամանակ հետո, ելնելով այդ արդարության վերականգնման դրամաբանությունից, ներդրողները հերթ են կանգնելու Հայաստանը, որպեսզի ներդրումներ անեն, հերթեր ալինելու, մենք տեսանք, որ այդ հերթերը չեղան, ավելին, այդ հերթերը չլնելու կարևոր հանգամանքներից մեկն էլ էր, որ կառավարման համակարգը եւ պետական կառավարման եւ տեղական ինքնակառավարման, ոնց որ Երևան քաղաքը, պատրաստ չէին հավուր պատշաճի ընդունելու եւ կանչելու այդ ներդրողներին եւ ներդրումների համար, այսպես ասած, մենք անունը ես դրել էի մեկ պատուհան եւ մեր քաղաքական ուժը եւ նրա ղեկավարը, բայց քանի անգամ դուք մերժեցիք այդ օրենքը, բայց միչեւ այդ հարցերի քննարկում կազմակերպելը, ես հիմա խորհուրդ կտամ, մենք մի տեսանյութ նայենք, որտեղ, քանի որ ես վերջերս խոս գնաց պղնձաձուլական ձեռնարկություն կառուցելու մասին Հայաստանում, իսկ դա խոշորացավալ պրոյեկտ է ենթադրում, քիչ հետո այդ տեսանյութը նայենք, հետո կշարունակենք մենք մեր քննարկումը։ Ես խոսել եմ նաև խոշոր լեռնարդյունահանող, ուրեմն խոշորագույններից մեկի, ուրեմն տնօրինության հետ, եթե մենք ասոցացնենք մի տոննա, ուրեմն բազմամետաղային հանքանյութի, որտեղ ինքը մենք ստանում ենք պղինձ եւ մոլիբդեն բազմամետաղային հանքից, մի տոննայի դիմաց գիտեք ինչ կանա, 500-600 դրամ ռոյալտին, եթե ես վերածեմ տոննայով, ասենք եթե 25 միլիոն տոննա մենք արդյունահանում ենք, բաժանեմ ուրեմն այդ բանը 36 միլիարդ է ծավալի վրա, ստանում եմ 500-600 դրամ, ասենք առաջացած է թվա թեսի փոքր թիվ է, ինչ կարվեց, բայց եթե խոսում ես այդ ուրեմն իրացնողների հետ, իրանք մտնում են, որ պետք է իջնի, որտեղ գները իջել է, որտեղ դա շահ կապված է շրջանառության, նաև շահույթի հետ, բայց շրջանառության արձանագրողը, թե ինչքան հանույթ անեցին, դա պետությունն է, մենք անպայման Հայաստանում պետք է ունենանք պղնձաձուլարան նոր, մենք վերջնական արտադրանք չենք թողարկում, այդ պղնձի խտանյութը, որ ուղարկվում է, այո, մենք ռաֆինացված պղինձ չենք արտադրում, մենք սև պղինձ ենք արտադրում։ Geo Pro Mining ընկերության
սեփականատերերից մեկի կողմից, հիմնական խոշոր սեփականատիրոջ եւ տնօրենների խորհրդի անդամի կամ նախագահի կողմից Հայաստանի Հանրապետությանը արվել է առաջարկ։ Մենք այդ առաջարկը քննարկել ենք եւ տեսել ենք, որ այդ առաջարկը համապատասխանում է Հայաստանի Հանրապետության շահերին, տնտեսական եւ պետական շահերին։ Ինչու՞, որովհետեւ ներառում է երկու շատ կարևոր բաղադրիչ։ Առաջինը՝ պղնձաձուլարանի կառուցում, որը նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունը այլևս ոչ թե խտանյութ պիտի արտահանի և ուրիշ տեղից ներկրի պատրաստի պղինց այլ արտադրանքում օգտագործելու համար, այլ Հայաստանի Հանրապետությունը պետք է թողարկվի պղինց, այսինքն հենց մետաղը։ Հարգելի գործընկերներ, մենք դիտեցինք տեսանյութը, հիմա այսպես ինչու եմ ես սա կարևորում, որովհետև ինքը խոսքը գնում է խոշոր ներդրումային նախագծի իրականացման հնարավորության մասին։ Պարոն Թունյանը շատ լավ գիտի, որ տարիներ շարունակ ես խոսել եմ պղնձաձուլական ձեռնարկության կառուցման մասին։ Տեսանյութը, որտեղ ես ելույթ եմ ունենում, դա 16 թվականի փետրվար ամիսն է, բայց դու գիտեք, որ կառավարության բյուջեների քննարկումների ժամանակ բազմիցս ես դիմել եմ եւ քաղաքական մեծամասնությանը եւ հանրապետության ղեկավարին, որ ժամանակն է, որպեսզի մենք այս հարցը լուծենք։ Ես ուղղակի այն 16 թվականի թվերը, երբ որ հնչեցվեց իմ կողմից, տեսեք թե ինչ է կատարվել։ 16 թվականին դեռևս մենք արդյունահանում ենք ընդամենը 25 միլիոն տոննա մետաղական հանքանյութ, այսօր մոտեցել է 50 միլիոն տոննայի, այսինքն կրկնակի աճել է մետաղական հանքանյութի արդյունահանումը։ Հարց պարոն Թունյանին, չէ՞ որ մեր կառավարության տարբեր ծրագրերում մենք արձանագրել ենք, որ տնտեսական աճը պետք է առավելապես լինի այլ ճյուղերի հաշվին, ոչ թե հանքարդյունաբերության հաշվին, դուք համաձայնվեք, սա մեկ, եւ երկրորդ, իսկ ի՞նչ ներ խանգարում, որ այս լավ նախորդ իշխանություններին չանդրադառնա 16 թվականի, 18 թվականից սկսած, անցել է 3.5 տարի, այս 3.5 տարիների ընթացքում չկար արդյոք պահ, որպեսզի այդ ներդրումային պրոյեկտը առաջ տարվեր, իսկ կարծում եմ, որ դա բազմիցս եղել է, եւ մեր ելույթները, մեր հարցադրումները մնում էին ընդամենը շատ անարձական։ Հիմա ես կարճ ուղակի այսպես ապացուցողական բազային անդրադառնամ, տեսեք, ուրեմն բոլոր դեպքերում չի, որ պղնձաձուլարանը կարող էր արդյունավետ աշխատել, պետք է հանույթը այնքան ավելանար, ասինքն մոտենար այնքանին, որ դա ապահովեր մոտավորապես 350-ից 400 հազար տոննա պղնձի խտանյութ, իսկ դա հիմա մենք արդեն մոտավորապես 500 հազար տոննա պղնձի խտանյութ ենք։ Դուք համարում եք, որ պղնձաձուլարանի կառուցումը իրատեսական աշխատանք է։ Իհարկե, ես ուղղակի ուզում ասեմ, որ ինչի ենք միանշանակ, ես ուղղակի ուզում ասեմ, թե ինչի ենք մենք ուշացրել, երբ որ մենք ժամանակին ասել ենք, կարող եք դուք որպես նաև ազգային ժողովի տնտեսական քաղաքականության բլոկի օրենսդիր աշխատանքի պատասխանատու նաև գործադիրի հետ քննարկենք, թե շուտ սկսենք դա, որովհետև դա շատ կարևոր է, քիչ հետո կասեմ։ Եվ երկրորդը, այո, պետությունը չէր ստանում իր հասանելիքը, որտեղ ռոյալտիի մասին ես որ խոսեցի, ինքը ունի 4%, ուրեմն հասույթի տոկոս, գումարած շահույթի 12.5%։ Արդյունքում ես գիտեմ, որ հիմա քննարկվում է ռոյալտի վերափոխման մասին օրենսդրական նախագծի մշակում, բայց մինչ այդ դուք մցրեցիք 7000 ուրեմն դոլարից ավելի դեպքում հատուկ պետական տուրք, որպեսզի պետությունը ստանա։ Հա, ես լսեցի, որ 7000 դոլարից եթե իջնի, հանվելու էր։ Հիմա տեսեք ինչ է կատարվում։ Ես եւ տնտեսագիտության տեխնացու Արթուր Առաքելյանը դեռևս 16 թվականին, դու գիտեք, ես ին Facebook-յան էջում դրել էի, հրապարակել էինք աղյուսակ, որտեղ նշում էինք, որ ամեն մի միլիոն տոննա հանույթի դեպքում ինչքան է աճում, եթե գինը աճում է, ասենք 5000-ից 6000, 6000-ից 7000, հիմա մոտ 10000 է, չէ՞։ Այսինքն ամեն մի միլիոն տոննայի հաշվով 3.5 միլիոն դոլար մաքուր շահույթ է մնում, ուրեմն ձեռնարկությանը, դա նշանակում է, որ 5000-ի դեպքում դա կլինի 5 անգամ 3.5 16.5 անգամ 50 միլիոն տոննա, 800 միլիոն դոլարից ավել եկամուտ է ստանում, 800, ասենք մի միլիարդի մոտենում է այդ եկամուտը, եւ այս պարագայում չէ՞ որ իսկ դա եղել է դինամիկ կերպով, պետությունը պետք է արագ միջամտել, ասենք ես համոզված եմ, կարան լինեն տարբեր կարծիքներ, պարոն Թունյան, ինչի այսքան հետաձգվեց 3.5 տարի մեր առաջարկը պղնձաձուլարան այս պրոյեկտը նախաձեռնելու։ Խնդրեմ, ձեր հարցը մի քիչ այդքան ինչ չյուղված, որովհետև դա ավելի շատ իմ իմանալով տեխնիկական բնույթի հարց է։ Այսինքն, ահա, խոսք, որևէ մեկը չի չէր վիճարկել ու երբեք չի վիճարկել, որ
պղնձաձուլարանի կառուցումը, այսինքն արտադրական ցիկլը խորացնելը, բնականաբար ձեռնպրյուղակի եղել են տարբեր կարծիքներ, որ անգամ եղել են հետազոտություններ, նախնական ներդրումային ծրագրի շուրջ եղել են այցելություններ, հաշվարկներ, ու վերջում եկել է մի կետի հասել, որ դա անհիտատեսական է, այդ տեխնիկական բանը։ Կան մարդիկ, ներդրողներ, որոնք այդ ոլորտում մասնագիտացած են ու իրեն գտնում են, որ դա իրատեսական է ու դա կաշխատի, ես միայն դրանից ուրախ կլինեմ եւ կխնդրեմ նաեւ մեր գործընկերները պատասխանեն, որովհետեւ մեր Հայաստան խմբակցությամբ հենց այդ բլոկում մասնագիտացած մարդիկ մինչեւ այժմ գտնում են, որ դա չաշխատող ծրագիրը, կխնդրեմ բարձրացնել։ Ես ճիշտ ասած այդպիսի գնահատական հիմա չեմ կարող տալ, որովհետեւ ոչ ուսումնասիրել եմ, ոչ էլ խորը մասնագետ եմ, բայց ես կարծում եմ ձեր հարցադրման մեջ միանշանակ համաձայն եմ, որ այո, հանքարդյունաբերության ասեղի վրա նստելը պատկերավոր ասած հեռանկարային չի մեծ հաշվով, որտեղ նաև իշխող քաղաքական ուժը այսօրվա խոստանում է դիվերսիֆիկացնել կառուցվածքը եւ այլն, հա, բայց այսպիսի պարագայում օրինակ, հա, հիմա 2021 թվականի 8 ամիսներին մեր արտաքին պետական պարտքը ավելացել է 1 միլիարդ դոլարով եւ մոտ 12%-ով եւ հասել է մոտավորապես 9 միլիարդ մի քիչ պակաս դոլարի։ Հիմա այսպիսի պարագայում, այսինքն մենք պարտք ենք վերցնում ըն հիմնականում ընթացիկ խնդիրները լուծելու, ինչի եմ դա ես ասում եւ պնդում, որովհետեւ օրինակ պետական բյուջեի կապիտալ ծախսերը, որոնք որ ենթակառուցվածքների վրա պիտի դրվեին, ձեր իշխանության օրոք պարբերաբար եւ էապես այդ մասին ասել է նաեւ պարոն Մելքումյանը, թերակատարվել են, բայց 2021 թվականին այս ամբողջից հետո, որ պիտի կապիտալ գոնե ծախսերը պետությունը աներ, որ խթաներ ներդրումներ գոնե, շատ բարի, մեր ժամանակս պարոն 30% թերակատարվել է, այսինքն հարկաբյուջետային կանոնը նաեւ պարոն Մելքումյան, հարկաբյուջետային կանոնը այն է, որ տնտեսական աճը, երբ որ մենք պարտք ենք վերցնում դրա արդյունքում եւ ավելի շատ պետք է ալնի, քան վերցրած պարտքի աճի տեմպը։ Պարոն Բադասարյան, հակիր։ Կներեք, հիմա ժամանակը սպառվում եք նորից կապիտալ ծախսերի աճ։ Հիմա քիչ հետո Թունյանը շատ կարճ, պարոն Բադասարյան, ինչ կասեք, շատ հակիր, մենք ավարտում ենք։ Ես իհարկե միանշանակ դրական եմ գնահատում վերջնական արտադրանքի տեսքով Հայաստանից արտահանումը, վերջնական արտադրանքը, որտեղ ցանկալի չի, որ մեր նման երկիրը միայն հումքի այս արտահանող լինի, միանշանակ դա այդտեղ երկրորդ։ Շատ բարի, պարոն Թունյան, ես ծծմբաթթվի հետ կապված ասեմ, ու դուք ուրեմն ծծմբաթթուն, այո, մեծ քանակությամբ առաջանալու է մաքուր բղինձ արտադրելու դեպքում, բայց մենք կարող ենք մեծ քանակով, եթե պրոյեկտ կա, արտադրենք ֆոսֆորային պարարտանյութ, ագրոքիմիական արտադրանք, գիպս, գիպսագարդոն եւ այլն, կամք պետք է ցուցաբերել, պետությունն էլ մասնակցի եւ հարցը լուծել։ Խնդրեմ, կարճ արձագանքեք եւ ավարտեք։ Կամքը կցուցադրի, կապիտալ ծախսերը աջորդ տարի նախատեսված են 350 միլիարդ դրամի չափով, կապիտալ ծախսերը միշտ թերակատարվել են, ընդունում եմ դա, բայց պատճառներն են նրանք, որ Հայաստանում ստեղծված իրավիճակում շատ անգամ հնարավոր չի եղել գտնել ընկերություններ, որոնք առաջադրված ստանդարտներին համապատասխան կարող են ինչ-որ խոշոր ծրագրեր անել։ Շատ բարի, շատ բարի, բավականին արդյունավետ մենք այսօր բանավեճ ունեցանք, ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ արդյունավետ բանավեճի համար, ճիշտ է, բոլոր հարցերի պատասխանները մենք չստացանք, բայց հույս ունենք, որ մենք շարունակելու ենք մեր համատեղ համագործակցությունը մեր այս հաղորդման շրջանակներում, դեռևս կլինի հանդիպումներ, սիրելի հեռուստադիտողներ, միջև նոր հանդիպում հաջորդ 5-7-ի ժամը 22:00-ին։ Ցտեսություն ձեզ։